Բարև, այսօր կարդում ենք մեր հերթական հեքիաթը, Հովհաննես Թումանյանի «Ամխելք մարդը»։ Ժամանակով մի աղքատ մարդ կար, որքան աշխատում էր, որքան չարչարվում էր, դարձյալ միևնույն աղքատն էր մնում։ Հուսահատված մի օր նա վեր կացավ, թե պետք է գնամ գտնեմ Աստծուն, տեսնեմ ես երբ պետք է բրձնեմ այս աղքատությունից ու ինձ համար մի բան խնդրեմ։ Ճանապարհին մի գայլ պատահեց։ «Առաջ բարի մարդախ, բեր ուր ես գնում», հարցրեց գայլը։ «Գնում եմ Աստծո մոտ», պատասխանեց աղքատը։ «Դարդ ունեմ ասելու»։ «Դե որ գնաս Աստծո մոտ», խնդրեց գայլը, «ասա մի սոված գայլ կա, գիշեր, ցերեկ, ման է գալիս արուձոր, ուտելու բան չի գտնում, ասա մինչև երբ պետք է սոված մնա, որ ստեղծել ես, ինչու չես կերակրում»։ «Լավ», ասաց մարդն ու շարունակեց ճանապարհը։ Շատ գնաց, թե քիչ պատահեց մի սիրուն աղջկա։ «Ուր ես գնում, աղբեր», հարցրեց աղջիկը։ «Գնում եմ Աստծո մոտ»։ «Երբ որ Աստծուն տեսնես», աղաչեց սիրուն աղջիկը, ասա մի այսպիսի մի աղջիկ կա, ջահել, առողջ, հարուստ, բայց չի կարողանում ուրախանալ, բախտավոր զգալ իրեն, ինչ պիտի լինի նրա ճարը»։ «Կասեմ», խոստացավ ճամփորդն ու գնաց։ Պատահեց մի ծառի, որ թեև ջրափին էր կանգնած, բայց չոր էր։ «Ուր ես գնում, այ ճամփորդ», հարցրեց չոր ծառը։ «Գնում եմ Աստծո մոտ»։ «Դե կանգնիր, մի երկու խոսք էլ ես ապսպրեմ», խնդրեց չոր ծառը։ «Աստծուն կասես, այս ինչ բան է, բուսել եմ այս պարզ ջրի ափին, բայց ամառ, ձմեռ, չոր եմ, մնում երբ պետք է ես էլ կանաչեմ»։ Այս էլ լսեց աղքատն ու շարունակեց ճանապարհը։ Այնքան գնաց, մինչև գտավ Աստծուն։ Մի բարձր ժայռի տակ, մեջքը ժայռին դեմ տված, ալևոր մարդու կերպարանքով նստած էր Աստվածը։ «Բարի օր», ասաց աղքատն ու կանգնեց Աստծո առաջին։ «Բարով եկար», պատասխանեց Աստված։ «Ինչ ես ուզում»։ «Էն եմ ուզում, որ ամեն մարդի էլ հավասար աչքով մտիկ անես, մեկին ավար չանես, մյուսին խավար, ես այնքան տանջվում, աշխատում եմ, էլ չեմ կարողանում կոշտ փորով հաց գտնեմ, իսկ շատերը, որ մի կեսի չափ էլ չեն աշխատում, հարուստ ու հանգիստ ապրում են»։ «Դե գնա, հիմի կհարստանաս, քո բախտը տվեցի, գնա վայելի», ասաց Աստված։ «Էլ ման ունեմ ասելու Տեր», ասաց աղքատն ու պատմեց սոված գայլի, սիրուն աղջկա ու չոր ծառի ապսպրանքը։ Աստված բոլորի պատասխանը տվեց և աղքատը շնորհակալություն արավ ու հեռացավ։ Վերադարձին պատահեց չոր ծառին։ «Ինձ համար ինչ ասաց Աստված», հարցրեց չոր ծառը։ «Ասաց, որ քո տակին ոսկի կա, մինչև այդ ոսկին չհանեն, որ արմատներիդ հողն հասնի, դու չես կանաչիլ», պատմեց մարդը։ «Էլ ուր ես գնում, արի ոսկին հանի էլի, համ քեզ օգուտ կլինի, համ ինձ, դու կհարստանաս, ես էլ կկանաչեմ»։ «Չէ, ես ժամանակ չունեմ, շտապում եմ», պատասխանեց աղքատը։ «Աստված ինձ բախտ է տվել, ես շուտով պետք է գնամ իմ բախտը գտնեմ, վայելեմ», ասաց ու գնաց։ Հետո սիրուն աղջիկը պատահեց ու ճամփորդի առաջը կրկին կտրեց։ «Ինչ լուր բերիր ինձ համար»։ Աստված ասաց, «Դու պիտի քեզ համար մի մտերիմ կյանքի ընկեր գտնես, այն ժամանակ էլ տխուր չես լինի, ուրախ ու երջանիկ կլինես»։ «Դե որ այդպես է, արի դու եղիր իմ կյանքի ընկերը», թախանձեց աղջիկը ճամփորդին։ «Չէ, ես քեզ ընկերանալու ժամանակ չունեմ, Աստված ինձ բախտ է տվել, պետք է գնամ իմ բախտը գտնեմ, վայելեմ», ասաց աղքատն ու հեռացավ։ Ճանապարհին սպասում էր սոված գայլը, հեռվից հենց որ տեսավ ճամփորդին, վազեց առաջը կտրեց։ «Հա, Աստված ինչ ասաց»։
Ախպեր, Աստծու մոտ գնալիս քեզանից հետո մի սիրուն աղջիկ ու մի 4 ծառեր պատահեցին։ Աղջիկն ապսպրեց, թե ինչու ինքը չի կարողանում ուրախանալ ծառնել, թե ինչու է գարուն ամարջուր։ Աստուն պատմեցի ասաց աղջկանն ասա իրան համար մի կյանքի ընկեր գտնի բախտավորվի, ծառին էլ ասա քո տակին ոսկի կա։ Պետք է այդ ոսկին հանես, արմատներդ հողին հասնեն, որ կանաչես։ Եկա իրանց պատմեցի Աստծո խոսքերը։ Ծառն ասաց. դե արի, հանիր ոսկին տար։ Աղջիկն էլ ասաց, թե ես հենց քեզ եմ ընտրում ինձ կյանքի ընկեր։ Ասացի, չէ ախպեր, չեմ կարող, Աստված ինձ բախտ է տվել, պետք է գնամ իմ բախտը գտնեմ վայելեմ։ Իսկ ինձ համար ինչ ասաց Աստված, հարցրեց սոված գայլը։ Քեզ համար էլ ասաց, սոված ման կգաս, մինչև մի անխելք մարդ կգտնես, կուտես, կկշտանաս։ Էլ քեզանից անխելք մարդ որտեղից գտնեմ, որ ուտեմ, ասաց գայլն ու կերավ անխելք աղքատին։